Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Երկրաշարժ Արեւմտեան Հայաստանի Խարբերդ նահանգին մեջ, Արեւմտեան Հայաստանի շարք շրջաններ ձնահիւսի վտանգ կա, Ստեփանագերդի մեջ տօնական միջոցառումներ չի կատարվիր, Թուրքական ուժերը կհեռանան Սուրիայի հիւսիսարեւմտեան շրջանէն տեղակայուելով Իտալիայի այլ դիտակետեր, Մեծ Թուրանի նոր հաւակնութիւնները կենտրոնական Ասիայի մեջ, լույս տեսերը ՀՃՈՒ հիմնադրամի 2021 թվականի Արցախ օրացոյցը։ Արդագարգ իրավիճակներու նախարարության կողմէ կատարված հայտարարության մեջ նշված է, որ Արեւմտեան Հայաստանի Խարբերդ նահանգին մեջ 5.3 բալ ուշքնութեամբ երկրաշարժ տեղի ունեցած է։ Երկրաշարժէն ետ ծովի մեջ երկրագեղեւի ճեղքուածներու հետքեր նկատուած է։ Երկրաշարժէն ետ 49 մարդ թիմած է փուշ հաստատութիւններ ուշքնացութեան եւ գլխաբդույտի պատճառով։ Զոհերու եւ աւերածութիւններու մասին տեղեկութիւններ չի գան։ Արեւմտեան Հայաստանի հարավարևելյան շրջանները ցմրանայ շրջանին կնկատվի ցած շերմային ֆոն։ Դեղումներու արադության պատճառով շարք վայրերու մեջ առաջացած ձնագույտերու երթևեկության ու միջքյուղական ճանապարհներու համար շարքման հարմարություններ կառաջացնեն, իսկ լեռնային շրջաններուն մասնավորապես Վանի, Հակարի, Մուշի լեռներուն առկա է ցնահյուսի վտանգ։ Պատկան մարմինները կզգուշացնեն դեղափնակներուն եւ վարորդներուն վերոնշյալ հատվածներ ցուցաբերել առանցնագի զգուշություն, հնարավոր դարեր այն աղետեն խուսափելու համար։ Ստեփանագերդի մեջ տոնական միջոցառումներ չի կատարվիր, հերոսներու հիշատակը հարկելու համար դեկտեմբերի 31-ին երկինքը օդաբարուկներով գլուսավորվի։ Այս մասին կդեղեկանանք Ստեփանագերդի քաղաքապետարանի հայտարարութենեն։ Սիրելի հայրենագիցներ, արդեն գիտեք, որ այս տարի Ստեփանագերդի քաղաքապետարանը ամանորի առիթով տոնական միջոցառումներ չի կազմակերպեր։ Մեր գորուսները մեծ են, նոր դարին այդ տոնին հատուկ ուրախությամբ նշելու համար, սակայն օրը եւս ուրիշ խորհուրդ ունի՝ համախմբվելու, անցնող դարվա կարևոր իրադարձությունները հիշելու եւ եկող դարվա գադարելիքները ուրվագծելու խորհուրդ։ Ստեփանագերդի քաղաքապետարանը փոլորիդ կհրավիրի մայրաքաղաքի հուշահամալիր մեր զոհված հերոսներու հիշատակը խնգարկելու համար։ Ինչպես Երևանի մեջ, այնպես էլ Ստեփանագերդի մեջ դեկտեմբերի 31-ին օդաբարուկներով գլուսավորեն երկինքը։ Թող 2021-ը խաղաղության ու լույսի դարի լա նշված է Ստեփանագերդի քաղաքապետարանի հայտարարության մեջ։ Ինչպես կհայտնեն տօ.ե.մ.-ի թուրքական ուժերը կշարունակեն դարհանել իրենց ռազմական տեխնիկան Սուրիայի մեջ կառավարական ուժերու վերահսկողության տակ գտնվող դարածքներու իրենց դիտակետերեն։ Մարդու իրավունքներու սուրիական դիտորդական կենտրոնեն կհայտնեն, որ ակտիվիստները արձանագրած են թուրքական զինվորական մեքենաներու թուրսփերումը Իտլիպի արվարձանային ալթուքան շրջանի իրենց դիտակետեն։ Անոնք ուղևորվել են Իտլիպի Ջաբալ-ը-Զաուիե քաղաքին մեջ տեղակայված թուրքական թիրքեր, ուր վերջին շրջանին թուրքական զինուժի բազմաթիվ գուտագումներ գլան։ Դեկտեմբերի 18-ին կենտրոնի ակտիվիստները հայտնած էին, որ թուրքական ուժերը կհերանան կառավարական ուժերու վերահսկողության տակ անցած 12 հիմնական դիտակետերեն, որոնք տեղակայված էին Համա, Հալեբ եւ Իդլիբ նահանգներուն մեջ։ Նախորդին դիտորդական կենտրոնը հայտնած էր Թուրքիային Իդլիբ ուղևորվող 15 մեքենաներեն գազմված ռազմական շարասյունի մասին, որը սահմանն անցեր է Քաֆրլուսին անցագետով։ Անկարան եւս սկսավ խոսիր թուրքական փոլոր երկիրներու ռազմակայական բլոգը ստեղծելու մասին, որը գարաշնորթ է Թուրքիան։ Ռազմական փորձագետ Ալեքսանդր Միխայլովսկին, Մոսկովսկի գոմսոմոլեցին պատմեց, թե ինչպես Թուրքիայի առաջնորդը կփորձի իրականացնել Մեծ Թուրանը։ Հրապարակումը նշած է, որ վերջերս ելույթ ունենալով Բաքուի մեջ կայացած շքերթին, Էրդողանը դե ֆակտո հայտարարեց նոր ռազմական գործողություններու մասին, որոնք կվերականգնեն պատմական արդարությունը։ Մասնավորապես ան ագնարգեց էթնիկ ադրբեջանցիներով փնագեցված շրջաններուն Իրանեն առանձնացնելու անհրաժեշտության մասին։ Թուրքիայի ղեկավարի հայտարարությունները Թուրքիայի իշխանությունները թուրքալեզու երկրները մեկ բլոգի մեջ միավորելու քարոզչական ծրագրի մեկ մաս են։ Թուրքիայի իշխանությունները երկար ժամանակ կաչակցին ույղուրական անչադողականներու Չինաստանի մեջ գաբեր հաստատելով Կենտրոնական Ասիայի Հանրապետություններու կառավարություններու եւ քաղաքական գուսակցություններու հետ կրած եթերթը։ Եթե ավելի վաղանկարայի մեջ կօգտագործեին մեկ ժողովուրդ երկու պետություն նկատի ունենալով Թուրքիային եւ Ադրբեջանին, այսօր անոնք կսեն մեկ ժողովուրդ հինգ պետություն։ Մեծ Թուրանը աշխուժորեն կքարոզվեր 20-րդ տարի սկիզբին երիտ թուրքական գուսակցության, այն ժամանակ Թուրքիայի իշխող գուսակցության անդամներու կողմէ։ Անգե յետքանոր ղեկավարներեն շատերը, մասնավորապես Էրդողանի գուրք Էնվեր Փաշան, գազմագերբեցին բազմաչարժումը Կենտրոնական Ասիայի մեջ եւ փորձեցին միավորել դեղի ժողովուրդներուն հիմնվելով բոլոր թուրքերու լեզվամշակութային միասնության վրա։ Եթե նայեք երիտ թուրքերու ծրագիրներուն կստանա կայսրությունը, որը կհակաթրվի Չինաստանին, Իրանին եւ Ռուսաստանին։ Եվ այս երեք ներություններու համար նման դաշինքի ստեղծումը ծայրաստիճան վտանգավոր գլա, իսկ Էրդողանը կցանկանա այս ճանապարհով շարունակել։ Սակայն Կենտրոնական Ասիայի կառավարությունները պատրաստ են ռազմական օգնությունը ստանալ Թուրքիային, փայցանոնք իրականության չեն ցանկան արդարնալ մեր ժամանակներու յենիչները գսերուս վերլուծապանա։ Սիրելի հայրենագիցներ, կդեղեկացնենք ձեզ, որ լույս տեսերը ՀՃՈՒ հիմնադրամի 2021 թվականի Արցախ օրացույցը։ Հիմնադրամի իր Facebook-յան ՀՃՈՒ Հայաստան էջի բաժանորդներուն, ինչպես նաև Հայաստանի պատմություն քրկաշարի բաժանորդներ խումբի անդամներուն կնվիրե օրացույցը։ Ցանկացողները կարող են քալ գրասենյակ։
Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արեգ Համույթ Գութան։ Սարվագյան բողջական դարպերակը ներգայացված Արեւմտեան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայք է չեն։ Մնացեք խաղաղությամբ։